Yeterum CBC FM-in orijinali tovarkumunu Xosapovomoto Nigar Jamaliyev Sabina Bayrama. Սուրբաթորիետ Ադրբեջանի հրաբերությունների վերընթաց եւ դինամիկ զարգացումը գոհնակցություն է առաջացնում այս մասին նշված Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Ռոմի Պապ Ֆրանցիսկոսին ուղված նամակում։ Բարի մտադրություններին ծառայող մեր երկում հրաբերությունների պատմությունը հարուստ է նշանակալի իրադարձությունների եւ ձեռքբերումներով։ Երախտագիտություն եմ հայտնում ձեզ Ադրբեջան Սուրբաթոր համագործակցության զարգացման եւ մեր կառուցողական երկխոսության օնլայնման գործում ձեր անձնական մեծ ներդրման, ինչպես նաեւ Ադրբեջանի բազմամշակութային եւ հանդուրժողականության ավանդ ուտներին ձեր կողմից ծրված բարձր արժեքի համար։ Հավատում եմ, որ Ադրբեջանի եւ Սուրբաթորի միջեւ օրինակելի համագործակցային հարաբերությունները կշարունակեն ծառայել քաղաքակրթությունների միջեւ փոխհոստայության միջավայրի ստեղծմանը եւ համամարտկային արժեքների առաջմղման, ասված է նամակում։ Դեկտեմբերի 20-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը ընդունել Թուրքիայի Հանրապետության փոխնախագահ Ջևդետ Յիլմազին։ Հանդիպանը գոհնակցությունը հայտնվել, որ Արտոնյան Լարիևտրի համաձայնագրի ստորագրումից հետո Ադրբեջանի և Թուրքիայի միջև ապրանքաշրջանառությունը լավելի աճել։ Հանդիպանը քննարկվել է նաև հաջորդ տարի կայանալիք Ադրբեջան-Թուրքիա միջկառավարական հանձնաժողովի նիստի, ինչպես նաև մեր երկրների միջև տարբեր ոլորտներում համագործակցության զարգացման հեռանկարները։ Զրույցի ընթացքում ընդքեր են փոխանակվել միջազգային կազմակերպությունների, թուրքական պետությունների կազմակերպ շրջանակներում համագործակցության կազմակերպության հետագա ամրապնդման, եղբայրական թուրքական այլ երկրների հետ համագործակցության խորացման վերաբերյալ։ Նախագահ Իլհամ Ալիևը հրամանագիր է ստորագրել Ադրբեջանի Հանրապետության մարզիկներին և սպորտի մասնագետներին պարգևատրելու մասին։ Ըստ հրամանագրի, Ադրբեջանում սպորտի զարգացման գործում մատուցած ծառայությունների համար պարգևատրվել են մի շարք անձինք։ Արիմտյան Ադրբեջանի համայնքը երեսպաշտություն է անվանել իբր Ղարաբաղում հայկական մշակութային ժառանգության ոչնչացման մասին Հայաստանի արտգործ նախարարության հայտարարությունը։ Նման հայտարարությունները ոչ մի կերպ չեն համապատասխանում իրականությանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունում Հայաստանում ադրբեջանական ժողովրդի մշակութային ժառանգության ոչնչացման մասին Արիմտյան Ադրբեջանի համայնքի հայտարարությունները սպառնալիք են համարում իրենց ինքնիշխանության ու տարածքային ամբողջականությանը։ Համայնքում նշել են, որ վերջին օրերին հայ պաշտոնատար անձինք ավելի են խոսում խաղաղության մասին, ինչի ֆոնին Հայաստանի արտգործնախարարությունը կրկին սկսել է մեղադրել Ադրբեջանին շրջափակման, ագրեսիայի և էթնիկ ստումների մեջ։ Բայց այդ նրանք փորձում են վերադառնալ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ եզրույթին, որն օգտագործում էին մինչև 2020 թվականը։ Այս գործողությունները ներկայացնում են հայկական դիվանագիտության ապակառուցողական էությունը, մտածելով Լուիս Օկամպոյի պես, և վկայում են խաղաղ գործընթացը խաթարելու փորձերի մասին, ասված է հայտարարության մեջ։ Մենք բոլորս հպարտանում ենք, որ Ադրբեջանի դրոշը ծածանվում է Ղարաբաղի ամբողջ տարածքում։ Այս մասին հայտարել է Թուրքիայի փոխնախագահ Ջևդետ Յիլմազը ելույթ ունենալով Գործարար աշխարհի հանդիպում խորագրով միջոցառման ժամանակ։ Նրա խոսքով վերջին տարիներին Ադրբեջանում ամենամեծ պատմական իրադարձությունը Ղարաբաղի ազատագրումն էր օկուպացիայից։ Մենք շնորհակալություն ենք հայտնում Գերագույն գլխավոր հրամանատար նախագահ Իլհամ Ալիևին և բոլոր նրանց, ովքեր իրենց ավանդը ներդրեցին այս մեծ հաղթանակում։ Հանգստություն ենք մաղթում այս վեհնպատակի համար զոհված նահատակների հոգիներին։ Հիմա եկել է օկուպացիայից ստացագրված այս հողերը վերականգնելու և վերակենդանացնելու ժամանակը։ Մենք շարունակելու ենք մեր համագործակցություն ամենաբարձր մակարդակով, որպեսզի Ղարաբաղը դառնա շատ ուժեղ և զարգացած տարածաշրջան, ասել է Յիլմազը։ Մենք աշխատում ենք բոլոր ոլորտներում թուրք-ադրբեջանական հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Այս մասին Բաքվում գործարարների մասնակցությամբ միջոցառմանը իր ելույթում հայտարարել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպան Ջահիթ Պախչին։ Նա նշել է, որ Թուրքիան իր փորձը գիսում է Ադրբեջանի հետ։ Մենք հավատարիմ ենք Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից սահմանված 15 միլիարդ դոլարի երկկողմ արևտրային նպատակին հասնելուն։ Այս համատեքստում 2023 թվականի առաջին 10 ամիսներին մեր արևտրի ծավալը հասել է 6 միլիարդ դոլարի։ Ներկայումս մենք Ադրբեջանի երկրորդ խոշորագույն արևտրային գործընկերն ենք, հավելել է դեսպանը։ Աղդամում կառուցվող օկուպացիա և հաղթանակի թանգարանների համալիրներում հատուկը կամարակապ պարիսկ կկառուցվի։ Այս մասին մշակութային ժառանգություն ֆորումի շրջանակներում մշակութային ժառանգությունը և ժամանակակից ճարտարապետական ու քաղաքաշինական սկզբունքները թեմայով պանելային նիստում իր ելույթում հայտարել է Ղարաբաղի տնտեսական շրջանի տարածքներում ընդգրկված ազդագրված տարածքներում նախագահի հատուկ ներկայացուցիչ խորհրդական Ֆայիկ Հաջիևը։ Կամարակապ ցանկապատի կառուցման համար օգտագործվելու են աղդամի ավերված շենքերի քարերը, այն կրում է նաև ակնհայտ հոգևոր նշանակություն։ Այս քարերը պահպանում են պատմության մասին հիշողությունը, ասել է նա։
Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասում է փոփոխականապահպանություն, հիմնականում առանց ձողումների եղանակ քամին հարավային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 2-5, ցերեկը 7-12 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց ձողումների եղանակ, արևելյան առանձին շրջաններում ժամանակ առ ժամանակ ուժեղան արևմտյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 3 աստիճան ցրտից մինչև 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-12 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 10-15, ցերեկը 0-5 աստիճան ցուրտ։ Շուշա Խոճալու Խոճավենդ Խանքենդիում սպասվում է 2-7, Աղդան Ֆիզուլիում 8-9, Ջեբրայել Զանգիլան Գուբատլիում 5-8, Իսլաչին Մեր Քելբաջարում 0-1 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM